Բարև ձեզ, հարգելի հերոսդատիտողներ. Հաղորդումը ցանկանում եմ սկսել մեր հայրենակիցի մասին Ստեփան Զորյանի հետևյալ գնահատականով. Հայ գրականության պարծանքներից մեկը, երիտասարդության ամենասիրելի պոետը, Նայիրի Եկրի երևելի երգիչը, այն բանաստեղծը, որ հայ լեզուն հասցրել է մի զարմանալի նրբության ու կատարելության, տալով նրան արտահայտելու մոգական կարողություն. Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է Վահան Տերյանին։ Մեր հաղորդման հյուրերն են Հայաստանի Հանրապետության Սփյուռքի փոխնախարար, բանասիրական գիտությունների թեկնածու պարոն Սերժ Սրափիոնյանը, բարի գալուստ, և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, Վիրահայերի միասնություն հասարակական կազմակերպության նախագահ պարոն Տաճատ Վարդապետյանը։ Բարի գալուստ, հարգելի բարեկամներ, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Այժմ դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Վահան Տերյանի կյանքին և գործունեությանը և շարունակենք մեր հաղորդումը։ Հայ երիտասարդության սիրելի բանաստեղծ, ազգային պետական գործիչ Վահան Տերյանը, իրական ազգանունը Տեր Գրիգորյան, ծնվել է 1885 թվականի փետրվարի 9-ին Ջավախ Քաշքարի Ախալքալակի գավառի Գանձագյուղում հոգևորականի ընտանիքում, 11-րդ զավակներ։ Ավարտել է տեղի եկեղեցական ծխական դպրոցը, սովորել Ախալքալակի քաղաքային դպրոցում, հաճախել Թիֆլիսի գիմնազիան։ 1899-ից 1906 թվականներին սովորել է Մոսկվայի Լազարյան ճեմարանում։ 1906-ին ընդունվել է Մոսկվայի պետական համալսարան, ապա կարճ ժամանակով ձերբակալվել հեղափոխական գործունեության համար։ 1910-ից 12 թվականներին հրատարակել է Գարուն ալմանախը։ 1912 թվականին հիմնադրել Պանթեոն հրատարակչական ընկերությունը։ 1913-ից 17 թվականներին սովորել է Պետրոգրադի համալսարանի առավելագիտության ֆակուլտետում։ 1917 թվականին նշանակվել է Ռուսաստանի հայկական գործերի կոմիսարի տեղակալ, ներկայացրել Թուրք-Հայաստանի մասին դեկրետը։ 1918 թվականին մասնակցել է Բրեստ-Լիտովսկի բանակցություններին որպես հայկական գործերի գծով խորհրդական, ապա Հյուսիսային Կովկասում ղեկավարել հայ գաղթականների օգնության գործը։ 1919 թվականին գլխավորել է Լազարյան ճեմարանը հայկական ինստիտուտի վերակազմավորելու աշխատանքը։ Տերյանի ջանքերի շնորհիվ բոլշևիկյան բռնագրավումից և կորստից փրկվել են 1915 թվականին թուրքական սպառնալիքից Մոսկվա տեղափոխված Էջմիածնի ձեռագրերը և գանձերը, որոնք հետո վերադարձվել են Երևան։ Որպես համառուսական կենտրոնական գործկոմի անդամ 1919 թվականին մեկնել է Թուրքեստան, սակայն ծանր հիվանդության պատճառով մնացել է Օրենբուրգում, ուր և վախճանվել է 1920 թվականի հունվարի 7-ին։ Գերեզմանի տեղն անհայտ է։ 1965 թվականին ծննդյան 80-ամյակի կապակցությամբ Կոմիտասի անվան Պանթեոնում ձևավորվել է գերեզմանը։ Սիրված է եղել ժամանակի մտավորականության կողմից։ Բանաստեղծությունների խոսքերով գրել են բազմաթիվ երգեր։ Երևանում, Հայաստանի Հանրապետության այլ քաղաքներում, Ջավախքում, Օրենբուրգում Տերյանի անունով կոչվել են թաղամասեր, փողոցներ, դպրոցներ, կանգնեցվել են հուշարձաններ։ Հայրենի Գանձայում, որտեղ բազմաթիվ են տերյանական հետքերը, 1957 թվականից գործում է տուն-թանգարան։ Ամեն տարի հուլիսին ծննդավայրում տեղի են ունենում տերյանական պոեզիայի օրեր։ ԽՍՀՄ-ում թողարկել են բացիկներ, Հայաստանի Հանրապետությունում նամականիշ և հուշադրամ։ Պարոն Սրափիոնյան, Վահան Տերյանը ըստ մասնագետների գնահատականի կամ կարծիքի, նկատի ունեմ գրական ագետներին, 20-րդ դարի սկզբի կամ առաջի 10-ամյակի, 20-ամյակի նոր պոեզիայի հիմնադիրն էր կամ առաջնորդը, և որպես այդպիսին նորամուծություններ է մտցրել նաև հայ գրականության, հայ պոեզիայի մեջ սոնետներ, տրիոլետներ և այլն և այլն, և ստեղծել է միանգամայն ինքնատիպ և յուրօրինակ ոճ։ Խնդրում եմ ընդհանուր գնահատականը Տերյանի պոեզիայի դեպք։ Տերյանը նոր դարաշրջան բացեց մեր գրականության մեջ, հատկապես պոեզիայի պատմության մեջ, և հենց սկզբից մեծերը, որոնց կողքին Տերյանը պիտի տեղ որոներ, որ կարողանար հայտնաբերել, ամբողջ Եվրոպաներում շարաշում էր Իսահակյանի անունը, հայ իրականության մեջ Թումանյանն այլևս անգերազանցելի էր, և այդտեղ միայն տաղանդը բավարար չէր լինելու, նրանց կողքին տեղ գտնելու համար։ Թվում էր այլևս նոր բանը չի լինի։ Նոր բան չէր ասվելու և չէր լինելու մտքի ու սրտի այն թափը, որ գրականություն էր բերվել Թումանյանի և Իսահակյանի միջոցով։ Բայց արի ու տես, որ մի պատանի
ընդամենը 20-25 տարեկան, եկավ մտավ գրականություն շրընդալից մուտքով եւ նույնիսկ մեծերը խոստովանեցին, որ մի պահ մոռացվեցին այդ մեծերի անունն էլ։ Այսինքն ճիշտ ժամանակին ճիշտ գրականության տերյանը մտավ եւ բերեց 3 կարևորագույն նորություններ, որոնցից 2-ը արդեն մեծերը նկատեցին։ Դա Թումանյանը եւ Իսահակյանն էին, որոնք նշեցին, որ տերյանը բերեց արծաթե հայերեն լեզու, հայերեն արծաթե հայերեն եւ բերեց ուրեմն մաքուր լիրիզմ, մաքուր քնարականություն մեր բանաստեղծության մեջ։ Իսահակյանը ընդունեց Թումանյանի գնահատականը, որը ընկերական տոնով ասաց «Ավո ջան, հենց սա այն գրականությունն է, պոեզիան, որը պակասում է մեր գրականության մեջ, որը չկա»։ Ավելի ուշ, այսինքն այդ պոեզիայի կարիքը զգում էին բոլորը, պահանջը կար։ Մտնոլորտը ուզում էր, հակառակ դեպքում մի 1.5-2 տասնամյակ ամբողջ պոեզիան նույնիսկ Տերյանի եղծողների կողմից չէր լցվի տերյանական պոեզիայով։ Այնպիսի մեծություն, ինչպիսին Չարենցն էր, որ իր ձախ մոլորությունների ընթացքում մերժեց Տերյանին, երկը համարեց թքոտ երկ, հետագայում պիտի մեղայականով ներկանար իր անուրանալի ուսուցչին, ինչպես Երքեմվան Տերյան հիշատակը քո, թող լուր փրվի հիմա իմ դեմ անլուս երեկո, քամին բերե թող մահվան բոտ ու անձրևը լա։ Ինքը Չարենցը զգում էր տերյանական տրամադրությունների մեղմությունը, թաղծանուշ մաքրությունը, եւ նա դարձ կատարեց դեպի Տերյանը։ Այս իմաստով երրորդ կարևոր նորությունը, որ Տերյանը բերեց մեր գրականության մեջ, դա բացարձակ վանկային ոտանավորից վանկաշեշտական ոտանավոր ստեղծելն էր, որը արդեն նկատեց հետագայում ակադեմիկոս մեծանուն գիտնական Էդվարդ Ջրբաշյանը, եւ ստացվեց այն, որ Վահան Տերյանը մեր գրականության մեջ հեղաբեկում կատարեց, հատկապես պոեզիայի պատմության մեջ, եւ դա կարծում եմ ուրանալ հնարավոր չէ։ Դա է պատճառ, որ Տերյանը այսօր կա, վաղը լինելու է եւ միշտ լինելու է ուսուցչի դերում։ Շնորհակալություն։ Պարոն Վարդապետյան, հարցը ուզում եմ Տերյանի խոսքերով տամ։ Տերյանը իր հրապարակախոսական կորտեզ մեկում այսպիսի միտքի արտահայտել. Հայ գրականության մեջ իշխող գաղափարը, նրա հիմնական առաջմխիչ ուժը ազգային գոյության, ազգային անկախության գաղափարն է։ Չմոռանանք, որ Վահան Տերյանը սիրելի պոետ լինելուց բացի նաև ազգային պետական գործիչ էր, ով իր ողջ կյանքը անմնացորդ ազդազող կերպով նվիրեց իր ժողովրդի ազգային քաղաքական շահերի հետապնդմանը։ Այո, միանշանակ այդպես էր, իսկապես Տերյանը լինելով մեծ քնարերկու, Տերյանի քնարերկությունը Հայաստանի սահմաններից դուրս սփռվեց եւ հիանում էին Տերյանով արտերկրի շատ ընթերցողներ, եւ Տերյանը միևնույն ժամանակ նաեւ ազգային բանաստեղծ էր, որ իր ստեղծագործություններից բացի նա պետական կարևորագույն աշխատանք էր կատարում, երբեմն տարբեր մեկնաբանություններ է լինում, որ Վահան Տերյանը կոմունիստական կուսակցության դրոշակակիր էր, բայց ես այն կարծիքին եմ, եւ ոչ միայն ես, շատ Տերյանակետներ, Տերյանի կենսագրությունը ուսումնասիրած անհատականություններ այն կարծիքին են, որ Տերյանի պետական գործունեությունը, Տերյանի կուսակցական գործունեությունը ճառագում էր ազգային գաղափարախոսության, ազգային գաղափարախոսությամբ, եւ նա իր տարբեր բանաստեղծություններում ազգային շեշտադրումներով է ընթերցողին ուղղորդում, եւ հայրենիքի նկատմամբ նրա կարոտ արտահայտող բանաստեղծությունները, երբ ասում է, երբ կմեռնեմ, տարեք դուք ինձ իմ հեռու գանձան, որտեղ օրերս անդարձ անցան, այնպես որ Տերյանը ազգային բանաստեղծ է, նաև ազգային մտածողություն նշող, հիշեցնող եւ ինչու՞ չէ, նաև պարտադրող իր ստեղծագործությունը։ Պարոն Սրապենյան, դուք արդեն նշեցիք Տերյանի հայ պոեզիա, հայ գրականություն շրընդալից մուտքի մասին։ Խնդրում եմ ներկայացրեք նրա առաջին ժողովածուն, Մթնշաղի անուրջները, եւ մինչեւ ներկայացումը ընթերցեմ Ստեփան Զորյանի հետեւյալ կարծիքը, գնահատականը այդ ժողովածուի մասին։
Ստեփան Զորյանը մասնավորապես ասել է. Սկսվել էր պարզապես տերյանական շրջան, տերյանի էպոխա, օդը լիքն էր տերյանով, երիտասարդության խոսակցության նյութն ամենտեղ նրա բանաստեղծություններն էին, իսկ ընկերների ու սիրահարների սրտագին նվերը միմյանց մթնշաղի անուշները. Ես անշուշտ խոնարհվում եմ Ստեփան Զորյանի կարծիքի առաջ, որտեվ դա ավելի դիպուկ կարճ ժամանակում անմիջապես բնութագրել տերյանի ստեղծագործությունը դժվար էր, բայց 100 տարիների հեռվից արդեն երևում է, որ տերյանի մուտքը պատահական չի եղել։ Մի փոքրիկ դեպք միայն, տերյանը բերում է Իսահակյանին 1906-ին իր բանաստեղծների տետրը և խնդրում է, որ Իսահակյանը կարծիք հայտնի, հետագայում Իսահակյանը գնում է խորապես հիասթափվեցի։ Այդպիսի իմացության մեծ մտքի տեր, աշխարհի մշակույթն ու արվեստը տակու գլուխ առած Վանիկը, այդպես քնքշաբար համարում էին Տերյանին, բերել է միջակ բաներ շատերնել ինձնից ու Հանեսից ազդված։ Ինչ է տվել Տերյանը, որևէ մեկ այսօր չի կարող ասել, կամ ինչպես է կարդացել Իսահակյանը այդ բանաստեղծությունը, նույնպես հնարավոր չէ ասել։ Այսինքն ես ուզում եմ ասել, Իսահակյանն է վատ կարդացել Տերյանի բանաստեղծությունները, թե Տերյանը իսկապես վատ բանաստեղծությունները ներկացրել, որոնք այսօր մենք Տերյանի արխիվում, որոնց չենք հանդիպում Տերյանի արխիվում, բայց 1908-ին նույն Իսահակյանը մթնշաղի անուշները կարդալիս ասում է տեղի ունեցել հրաշքը, բերել էր բանաստեղծորին մի տետր, որը ոգևորում է Իսահակյանին և ասում է, կեցես Վանիկ ջան, այսա բանաստեղծություններ է, մի բան, որ մեր գրականության մեջ չկար, ինչ էր տեղի ունեցել, երկու բան կարող էր տեղի ունեցած լինել, կամ Իսահակյանի դիտարկումները Տերյանին տարել էին ճշգրիտ ճանապարհով և Տերյանը հղկել էր իր խոսքը, կամ Իսահակյանը այդ ընթացքում դեռ տերյանական բանաստեղծության ներքին հմայքը չի նկատել, ինչ էլ որ լինի, Տերյանը աշխատող էր, Տերյանը բանաստեղծ էր և նվիրյալ, երբ մթնշաղի անուրջները լույս տեսան, այդ մթնշաղի անուրջներուն Տերյանը բերեց մի բան, որին մեր հասարակությունը սովոր չէր, չոր մեծերի մասին չեմ ասում, այլ մամուլի գրականության մասին եմ ասում, որտեղ ամեն մի ոտանավոր չի գրում էր հայրենիքի մասին, իր նվիրումի մասին, գրում էր խեղճ ու կրակ հայրենիքի մասին, որոնց մասին Թումանյանն ասում էր, բոլորը գիտեմ, որ մի խեղճ հայրենիք կա, որևէ մեկը չի մտնում այդ հայրենիք տեսնելու, թե ինչպես է ապրում այնտեղ հայը, ինչպես է ապրում այնտեղ այդ հայրենիքի զավակը։ Ի վերջո Տերյանը դուրս եկավ այդ կաղապարից և բերեց մարդկային հոգու կենսագրությունը։ Դուք տեսեք ինչ է բերում Տերյանը, ժամանակը վերածվում է պահի, վարկյանի, զգացմունքը վերածվում է ապրումի, բայց ոչ ժամանակն է կորչում, ոչ զգացումն է մեռնում, այդ պահը, վարկյանը վերածվում են մեծ ու անընդհատական ժամանակի, և տրամադրությունը վերածվում է մեծ ու անընդհատական զգացումի։ Դուք տեսեք, թե մենք ինչպես ենք ընկալում տխրությունը։ Տխրությունը մեզ համար տրամադրություն է եղել։ Տերյանը բերում է կերպավորում նրան։ Դա դառնում է կերպար, մի ուրույի կերպար, սահուն քայլերով աննշմար անցնող մի էակի կերպար, որով դու ճանաչում ես քո հոգու տխրությունը։ Ել չեմ ասում, երբ Տերյանին համարում են հորետես բանաստեղծ, մասնագետները կարծում են, այստեղ մեղանչում են Տերյանի առաջ, որովհետև կամ մեկը, որ երբևէ չուզենա գետ մի պահ իր կյանքում միայնակ լինել, չուզենա հեռանալ ժխորի ծաղմուկից, չուզենա մնալ միայնակ, այդ Տերյանը թարգմանում էր այդ ժամանակի սերնդի հոգին, որը մի քիչ նկուն էր երկրի վրա եկող դառնաղի աղետների պատճառով, և նրանք որոնում էին սփոփանքի մի անկյուն, ինչն էլ դարձավ Տերյանի պոեզիան, այդ պատճառով էլ Տերյանի պոեզիան, և Աշտան Մեղեդիներ հարազատ, և Տխրություններ հարազատ, և Հրաշք աղջիկը, և Հրաժեշտի երգը, բոլոր երգերը, նա գրեց մի ամբողջ սերնդի երազների մասին, և սերունդը ինքն իրեն ճանաչեց այդ մթնշաղի անուրջներում։ Սերունդները շարունակվում են։ Այո, իհարկե, այդպես ճշմարիտ բանաստեղծական երգ այլևս անընդհատական է, երբ մարդը տխրում է պիտի դիմի Տերյանի տխրությանը, երբ մարդը մի քիչ թախծոտ է Աշտան Մեղեդին պիտի կարդա, երբ մարդը սիրահարված է և կորստի վտանգ ունի, պիտի Հրաշք աղջիկը կարդա, այսինքն քո հոգու յուրաքանչյուր պահի և վարկյանի համար Տերյանը թարգմանիչ է, դրանով էլ նրա անձնական ապրումները դադարում են լինել իրենը, դառնում են ամբողջ սերունդինը և սերունդներին։ Այո, շնորհակալություն, պարոն Վարդապետյան, Տերյանի պոեզիայում սերը, սիրո հասկացողությունը, զգացմունքը առանցքային նշանակություն ունի, վարպետի մասին խոսք գնաց, հարցը Իսահակյանի խոսքերով ձևակերպեմ, Իսահակյանը ասել է հետևյալ գնահատականը,
Տերյանը պատանեկության եւ վաղ երիտասարդության ամենասիրելի բանաստեղծն է։ Նրանց քննարական զգացմունքների արտահայտիչը, նրանց երազական սիրո եւ թաղցի նուրբ երգիչը։ Նա մի նոր գույնով, մի նոր ձայնով երգեց եւ սերը, եւ հայրենիքը, եւ բնությունը։ Ես նույնպես այն կարծիքին եմ, եւ նրան ուղված հարցի շրջանակներում, այո, երբ Տերյանը ներկայացրել էր վարպետին իր ստեղծագործությունների այդ ժողովածուն, որը նա վերնագրել էր Արյուն, Նյուրա հակառակ, որ կարդում է, ինչ-որ մի ընթերցմամբ, ինչ-որ մի աղջկա անուն, եւ այդ հիասթափությունը ես նույնպես կիսում եմ Սերժ Սրափիոնյանի այն կարծիքը, որ գուցե եւ այդ գործերը թույլ էին, բայց հավանաբար վարպետն էլ այն ուշադրությամբ չէր կարդացել, որովհետև ամբողջությամբ այդ ստեղծագործությունները չեն վերացել։ Իր ժողովածույում կան նաև այն բանաստեղծություններից, որոնք ժամանակին Իսահակյանին դուր չեն եկել, բայց վարպետը բարձր գնահատեց Տերյանի սիրո պոեզիան որպես երիտասարդության ամենասիրելի բանաստեղծ։ Տեղի էր ունեցել, հրաշն արդեն տեղի էր ունեցել 1908 թվականին, երբ Վահան Տերյանը 23 տարեկանում ընթերցողի սեղանին դրեց մթնշաղի համուժները, և պատանիները, երիտասարդները իրենց բարձի տակ, որպես սիրո ավետարան, Տերյանի բանաստեղությունների այդ ժողովածուն էին պահում, օդը լիքներ Տերյանով, ինչպես Ստեփան Զորյանն է բնութագրում։ Եվ Իսահակյանի ազդեցությունը, ինչ խոսք կար, բայց մենք նաև չմոռանանք այն խոսքերը Տերյանի, որ Թումանյանից եւ Իսահակյանից հետո իսկապես դժվար ու բարդ էր լինելու գրական պառնաս մուտք գործելը, եւ նա ասեց, որ ձեզանից հետո նոր, բոլորովին նոր խոսք պիտի ասել կամ պետք է լռել, եւ այդ նոր խոսքը մթնշաղի անուժների տեսքով դրվեց ընթերցողի սեղանին եւ տեղի ունեցավ այդ հրաշքը։ Պարոն Սրափիոնյան, Տերյանի նաեւ ազգային հասարակական պետական գործի մասին խոսք գնաց Ցանկսրտի հաղորդման շրջանակներում, հնարավոր չէ այդ նրա այդ գործունեության այդ ասպարեզ այդ ոլորտը ներկայացնել հնարույնս սպարիշկերպով, սակայն որպես պոետի խնդրում եմ Տերյանի ներկայացրեք երկիրների շարքը, եւ այդտեղ նա այդ շարքում անդրադարձել է իր ժողովրդի, իր հայրենիքի, քաղաքական ճակատագրին, անցյալին, ներկային, սպասվելի ապագային։ Պիտի ասեմ, որ Տերյանի երկիր հինայրին ամենևին պատական երևույթ չէր, և դա բավականին լուրջ փաստարկ է բոլոր նրանց դեմ դրած, որոնք կարծում են, թե Տերյանը աշխարհաքաղաքական գաղափարներով էր տարված և հայրենական գաղափարաբանություն չուներ։ Ամենից առաջ 1914-ի երկու զեկուցումները և հոգևոր Հայաստանի և այլ գրականության գալիքորը ես թեզիսների մասին չեմ ասում, որոնք ճիշտ են, երբեմն վիճելի։ Հայցակարգային բնույթի աշխատանքներ էին։ Այստեղ ամենից առաջ ինձ հետաքրում է այն գործիչը, որի սիրտը նվում է իր երկրի ապագայի անորոշությունից։ Եվ չմոռանանք մի բան, Տերյանը մարի հետ եղել էր նաև ուրեմն հետազոտական խմբում, Անիում, Նիկողայոս Մարի խմբում։ Տերյանը հրաշալի գիտեր իր երկրի պատմությունը, Տերյանը հրաշալի ճանաչում էր իր երկրի ապազգային որակները, օրինակ նա բուրժուազիան բաժանում է երկու մասի, ապազգայինի և ազգայինի, և Տերյանը հոգևոր Հայաստանը համարում էր ինչ-ի ճանապարհը, որով պիտի վերականգնի ֆիզիկական Հայաստանը։ Երկիր նայիրի արտահայտությունը ամենևին էլ վերացակատ երկիրը չի, դա Տերյանի այն երկիրն է, որը անցյալից բերում էր, և որի մասին Տերյանը մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին բանաստեղծության մեջ պիտի խոսեր, որը Տերյանը բերում էր իր հետ իբրև հպարտություն։ Դուք ուշադրություն դարձեք երկիր նայրի կառուցվածքին, դա սոսկ բանաստեղծությունների շարք չէ, ոչ էլ բանաստեղծությունների սովորական գիրք է, դա տրամադրությունների տատանման մեծ ամպլիտուդ է։ Երբ գրեց Տերյանը, 1915-ից սկսեց մշակում լույս տեսնել այդ բանաստեղծությունների շարքը։ Հենց սկզբից Տերյանն ապրում է այն վիթխարի
հոգե հանգստյան ցավը, որ ապրել էր Հովհանես Թումանյանը, որ ապրում էր նույն ժամանակ Հովհանես Թումանյանը, բայց դրեք իրար կողքի Հովհանես Թումանյանի անցած կյանքի ուղին, Հովհանես Թումանյանի մեծ կենսափորձը եւ Վահան Տերյանի նման երիտասարդ բանաստեղծը, որ անընդհատ պրպտում ստեղծում էր նորություններ ազգային կյանքում, էլ Գարուն Ալմանախի հրապարակում, էլ հայկական պոեզիայի անթոլոգիայի ստեղծում, էլ հայկական ես կարծում եմ Տերյանի հիվանդ սիրտ, ինչպես ինքներ ասում, դրական իմաստով այլ ցավ չուներ եւ նա հյուսեց իր երկրի ընթացքը արնաներ քայրենիքում անլույս ու լուրի իջնող գիշերների ցավից մինչև միթե վերջին պոետն եմ ես զգացողության տիեզերական ճնշումը եւ դուք տեսեք այստեղ շատ տեղին կլներ եթե Տերյանը բերեր հուսահատության երգը ելնելով եւ նրա խառնվածքից եւ նրա բանաստեղծական դավանանքից եւ մտածողությունից բայց ինչ արժի մշուշի միջից տեսիլ դյութականը ավելի հավատավոր երկ սեփական ժողովրդի եւ երկրի ապագայի հանդեպ մենք շատ ենք կարդացել Եվ դա վերացարկված նյութ չի, վերացարկված հոգեբանություն չի։ Դա անխախտ հավատ է իր երկրի, իր ժողովրդի կենսունակության վերաբերյալ։ Իսկ երբ նա հյուսիսի իր մեծ հարևանի արհամարական վերաբերմունքի դեմ գրում է մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին եւ ավելի մեծ խտացում բանաստեղծության մեջ սեփական երկրիդ պատմության ուրիշտեղ չես հանդիպում, նշանակում է Տերյանի ցավերի ցավը զուտ համամարտկայինը չի։ Ավելի շատ ազգայինն է, առանցքը ազգայինն է, եւ այդ ազգայինից է դուրս գալիս նրա համամարտկային ցավի մի կարևոր երակը։ Ու այս իմաստով մեղադրել Տերյանին, թե ինչ արեց Կենտ Գործկոմի անդամ էր ազգությունների գծով, այս երկրի համար ինչ արել, նշանակում է լինել դիլետանտ։ Չմոռանա որևէ մեկը հայ մարդ, օտար մարդ, արեմտայության մասին դեկրետը։ Չմոռանա Հայաստանի մասին նրա հոդվածը։ Չմոռանա Տերյանի տառապանքը։ Այդ Տերյանի դերակատարությունը միանշանակ մեծ։ Միանշանակ։ Եվ մնում էր մի գաղափարաբանություն։ Օսմանիզմին հավատալ հնարավոր չէր, ոչնչացնում էր մեզ։ Ցարիզմի գաղափարաբանությունը մենք տեսել էինք մեր մաշկի վրա, եւ այն սիրուն գաղափարները, որ ասվում էր բոլշևիկյան, արդեն ընդհանուր այսպես դեկրետներում, դրան պիտի հավատային եւ Չարենցը, եւ Տերյանը, եւ ինչպես ասում են, մի դատիր, որ չդատվես։ Կար մարդ, որը չէր հավատում, Թումանյանի նման տիտանը ողջունեց հեղափոխության հաղթանակը, եւ բոլորը հավատում էին դրան։ Ժամանակ էր պետք, որպեսզի հաստափվեին ինչպես Չարենցը, իսկ Տերյանին այդ ժամանակը դժբախտաբար չտրվեց։ Շնորհակալություն։ Պարոն Վարդապետյան, հարցը սկսեմ մեր մեկ այլ անվանի բանաստեղծ Գեղամ Սալյանի հետևյալ գնահատականով։ Ով մի անգամ խմել է Տերյանի բանաստեղծական բաժակից, նա երբեք ու երբեք չի մոռանա նրա երգերի մեղմությունը, նրա հուզիչ աշխարհի ջերմությունը, նրա բանաստեղծությունների հմայիչ նվագակցությունը։ Կարող ենք Տերյանի մահվանից շուրջ 100 տարի անցել եւ այս ժամանակի հեռավորությունից կարող ենք հիմա այլ համոզված փաստել, որ Սալյանի այս գնահատականը այսուհետ եւս արդյական կլինի։ Իսկապես ամենաբարձր գնահատականին է արժանի Գեղամ Սալյանի այդ գնահատականը, եւ ես այն կարծիքին եմ, որ Վահան Տերյանը մեր քնարերկության մշտահանչուն նարեկացին է եւ հավերժական լսարանը հայ քնարերկության։ Իհարկե Տերյանի բանաստեղծությունները դեռ այո, Տերյանի մահից 100 տարի արդեն անցել, եւս 4 տարի եւ կլրանան մահվան 100-ամյակը, բայց Տերյանը հավերժի ճամփորդ է, Տերյանը հազարամյակների բանաստեղծ է եւ կարծես թե որքան ժամանակը սահում է, այնքան Տերյանը ավելի պաշտելի է դառնում, այսինքն Տերյանի ընթերցողը չի վերանա, որքան էլ մենք ասում ենք որ ժամանակները փոխվել են, համակարգիչը փոխարինում է գրքին եւ այլ վտանգավոր իրողություններ կան մեր իրականության մեջ, այդուհանդերձ Տերյանի ընթերցողը իր նման հավերժական է, որովհետև այդպիսի չքնաղ քնարերկություն երևի թե դժվար է պատկերացնել, որը գալիս է իհարկե ջավախ աշխարհից, այո, ջավախ աշխարհի եւ մինչեւ հաղորդումը սկսել է պարոն Սրափիոնյանի հետ, երբ զրուցում էինք, այո, Թումանյանի այն գնահատականը, որ նրա թախիցը նաեւ նրա ծննդավայրի ծնունդը, նաեւ ոչ միայն Տերյան, այլ նաեւ Տերյանի թախիցը, իր ծննդավայր Գանձայից, Պարսագա Աբուլից ու Մթին Սարերից,
այդ ծննդավայրը պարզ է, որ պետք էր նրան այդպիսին ծներ, եւ նրա բանաստեղություններում այ երբ կարոտ ընդկծված կարոտ կա այն բանաստեղության մեջ, որ նվիրել է մորը իլիկը տանվերջ, եկյալ տանվերջ, որում իլիկը տխոսում է անուշ այդ բանաստեղությունը, գետից պարձանում է, արևը հանչում է երվում, գետից պարձանում է մշուշ, իլիկը հեքիաթը տանվերջ որում, իլիկը տխոսում է անուշ։ Վահան Տերյանը բոլոր ժամանակների բանաստեղծն է, և կարծեմ ձեր տաղավարում ես մի անգամ մեջ բերեցի, որ Սերգեյ Եսենինը Շահանե Տալյանին, Շահանդուղթ Ներսեսովնային խնդրում էր, որ Ջիվանու ծախորդորերը և Վահան Տերյանի երաժշտի կասելը կարթա իր համար, այնպես որ սա այն իրողության ակնհայտ վկայությունն է, որ Տերյան բանաստեղծը, որն ապրեց ընդամենը 35 տարի, արդեն և Ջավախքի և Հայաստանյան սահմանները հատել էր, և նա ուներ նաև արտերկրում Ռուսաստանում իր ընթերցողը։ Հետո վերջապես նա մեր ամենակաղաքակիրտ բանաստեղծներից էր, Վահան Տերյանը, ֆունդամենտալ կրթություն ստացած բանաստեղծն է, ում բարձր են գնահատել շատ մտածող այրեր, և նա աշակերտել է հանճարեղ, հանրահայտ Նիկողայոս Մարին և Մարի գնահատականներին, մենք նույնպես ծանոթ ենք։ Հարգելի բարեկամներ, կրկին շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու ձեր պատրաստակամության և մեր հայրենակիցներին, մեր բոլորի կողմից սիրելի Վահան Տերյանին ներկայացնելու համար։ Հաղորդումը ավարտելուց ընթերցեմ Վահան Տերյանի հրապարակախոսական ժառանգությունից հետևյալ տողերը. Քննեցեք ձեր սիրտը և նայեցեք, թե կա արդյոք այնտեղ հավատ, որով պիտի կենթանանա մեր այդ հոգևոր Հայաստանը, եթե չկա, ապա զուր են ձեր ջանքերը նյութական Հայաստանի համար։ Սիրելի երիտասարդներ, Ջավախք այցելելիս անպայման գնացեք Գանձագյուղ, Վահան Տերյանի ծննդավայր, շարունակեցեք Վահան Տերյանի գիրքը, մթնշաղի անուրջները միմյանց նվիրելու ավանդույթը, սիրեք և եղեք երջանիկ։ Հարգելի հեռուստադիտողներ, հայորդի ներհաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված էր Վահան Տերյանին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։